Աշխարհը եւ հայերը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մոտ մեկ շաբաթ ընդհատ կարդալով այդ ամենը, պետք է որ այսօր, թե այս 30 տարվա ղեկավարներ կամ ընդհանրապես այդ բոլորը ծանոթանան նման նյութի, այլև այն իրական հայերը, որոնք իրոք Հայաստանի հայ ազգի համար են պայքարում։ Ինչներ իմաստը, մոտ մեկ շաբաթ առաջ ստացա արհեստական ինտելեկտ կոչված նյութը, մոտարապես 264 էջ-որը սեղ կարդալուց հետո, ինչ է տեղի ունեցել։ ԱՄՆ-ի կարևոր 17 կազմակերպություններ, որոնք պրեզիդենտի և ԱՄՆ-ի անվտանգության սիստեմն են կազմում։ Հունվարի կեսերից արդեն անցել են կառավարման արհեստական ինտելեկտի, որը տվեց շատ դրական արդյունքներ, ավելին չեմ ցանկանում խոսել։ Ստեղծել են 3 երիտասարդ, որից մեկը հասկանում եք, որ ով կլինի, և որը 8 տարվա լարված աշխատանքից հետո սպասարկում է ԱՄՆ առանց էմոցիաների և ճշգրիտ սառը դատողությամբ։ Արհեստական ինտելեկտը ավելի շուտ են ստեղծել, քան այժմ այդ կոմպյուտերները, որոնք վաճառվում են 50-200,000 դոլար արժողության արհեստական ինտելեկտով։ Այդ սարքերը, որոնք տեղադրված են ԱՄՆ-ի պրեզիդենտի և օրինակի համար Պենտագոն անվտանգության բոլոր սիստեմներում և մի քանի այլ կազմակերպություններում, նրանք մոտավորապես 1 մետր 80 սանտիմետր լայնքով, 2 մետր բարձությամբ և 70 սանտիմետր լայնությամբ արկղեր են, որտեղ տեղադրված են այդ սարքերը, որոնց միացված են բազմաթիվ սարքեր, միևնույն ժամանակ ամեն մեկը ստանում է նաև իր առաջադրանքը և իրականում անգլոսաքսերը տեղադրելով այս ամենը ԱՄՆ-ում, ինչու հատկապես ԱՄՆ-ում խոսեմ այդ մասին, եկան այն եզրակացության, որ կառավարման լավագույն սիստեմը այժմ սա է, քան մարդիկ, որոնք էմոցիաների, կաշարքի և այլի պատճառով գնացել են նաև այլ գործակների, այլ երկրների հետ, ինչպես ԱՄՆ-ի 3 նախագահներ Ռուսաստանի, 2 նախագահ Չինաստանի, անունները չտան, բոլորը լավ գիտեք, դա և Պենտագոնի և այլ կազմագերպությունների անդամներ, դրա համար այս սարքը իրեն լրիվ արդարացրել է, և այս սարքն է եղել պատճառը, որ հատկապես Ուկրաինայում ինչպիսի խայտառակ պարտություն է կրում Ռուսաստանը, և այս սարքերը նրանք ցանկանում են նաև տեղադրել ամբողջ աշխարհով, մեկ է ինչպես ասացի կառավարումը աշխարհի, և սա կլինի իմ մտածելով թե նույնպես ճշգրիտ սիստեմ, և չի կատարվի ոչ մի գործարք ոչ ոքի հետ, այլ կիմանանք իրականում մեզ ինչպես են անգլոսաքսերը ընդունում և ինչ գնահատական ունենք նրանց մոտ, նույնը աշխարհը, նույնը բոլոր երկրները։ Իմիջալոց իմ բոլոր ֆիլմերում ես նույնպես սառը դատողությամբ եմ մոտեցել բոլոր հարցերին, առանց էմոցիաների, որ սրա նկատմամբ սեր ունենալ, մյուսի նկատմամբ ատելություն կամ խոսել նա, ինչը դուր կգա այ ազգին։ Ոչ,
ամենաճշգրիտ է եւ ամեն մի հարցի պատասխան գտնելու համար պետք է միայն սառնադատողությամբ զբաղվել։ Այժմ բացադրեմ ինչ բացահայտումներ եւ իրականում ուկրաինական պատերազմում ինչ կատարվեց։ Անգլոսաքսերը իրենց կողմից որպես խաղացող դրել են Ջո Բայդենին։ Ջո Բայդենը եւ Անգլիայից եւ միևնույն ժամանակ Ամերիկայից եւ միևնույն ժամանակ արեստական ինտելեկտից ստանում է այն ամենը, ինչ պետք է ինքը խոսի, ինչ պետք է կատարի եւ ինչ պետք է կատարեն ամերիկացին։ Եվ այստեղ բացահայտվում է մի շատ գաղտնիքներ, որոնք իրենք դա գիտեին, բայց չգիտեին նույնպես այդպիսի խորությամբ։ Շատ սերբ կապերի մեջ են, հատկապես Եվրոպայն եմ նշում, եվրոպական այս երկրները՝ Ռուսաստան, Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա, նույնպես Թուրքիա։ Ինչ է այստեղ կատարվում։ Ֆրանսիացիները Նապոլեոնի այդ խայտարագության ժամանակ գերմանացիք երկու համաշխարհային պատերազմներ, ինչպես նաև իտալացիք երկրորդ համաշխարհային պատերազմում մասնակցելով սրանց հետ, անգլոսաքսերը նրանց ամեքին տեղադրեցին իրենց տեղը եւ որոշ արտոնություններ նույնպես տվեցին, քանի որ դա մարդա քանակի կրճատման սիստեմ է, ինչպես նաև Թուրքիային կատարելով հայերի ցեղասպանությունը, որը 20-րդ դարում անգլիացիներին հարկավոր չէր, ազատ անկախ Հայաստան եւ հայ ազգ, որբիսի կարողանար թռիշկային զարգանալ։ Ինչպես նշեցի նախորդ ֆիլմում եւ ընդհանրապես, մենք այժմ շատ հետընկած ենք նրանցից, եւ որը նաև հիմնական պատճառն է նաև եղել այդ պատերազմների լինել ճորտի ստրուկի դերում, որը նույնպես Սովետական Միության ժամանակ եւ Սովետական Միությունը քանդվելուց հետո։ Բայց արեստական ինտելեկտի կատարած հետազոտությունները ինչ է ցույց տվել, որ սրանք շատ սերտ կապով, ավելի ճիշտ այս բոլորը սերտ կապով կապված են իրար հետ, օրինակի համար սրանք իրար թշնամի են, բայց սա նույնպես սերտ կապերով կապված է օրինակ Իրանը սրանց հետ, թե իրենք որ խաղը կխաղան։ Եվ այսօր Ուկրաինայում եւ Հայաստանի շուրջը ինչ կատարվել է, ձեզ թվացել է, որ Մակրոնը կամ Գերմանիան, Մերկելը այն ժամանակ եւ Իտալիան, այդ երկրները նույնպես հայերի համար ճանաչավ ցավացող են։ Ոչ, դա այդպես չէ։ Վերցնենք այսպես, որպեսզի բոլորի պարզ լինի։ Սա օրինակի համար Բայդենի փոխարեն վերցնենք Սերջ Նարիմանովին եւ սրանց փոխարեն Աշոտյան, այնտեղ նրա այդ բոլոր շպանիկներին, ամեն մեկին տրվել է ինչ-որ հնարավորություն Ռուսաստանին մեծ տարածություն սրանց ֆինանսական եւ տնտեսական խոշոր լավագույն յոթնակի մեջ գտնվել է, ինչպես նաեւ Ֆրանսիան առաջներում նաեւ գաղութներ, մի քանի նաեւ Գերմանիա, եւ այդպես շարունակ ամեն մեկը ստացել է իր նվերը, ստացել է Էրդողանը, ստացել է Չինաստանը նաեւ իր նվերները այստեղ, միայն հարցը Իրանն ու Ընկաստանն են, որոնք մեծ նվերներ չեն ստացել, այլ այստեղ կատարվել են նրանց հնարավորությունները շեխի Իրանի շահի կահանգեցանելուց հետո, ինչպես նաև Հնդկաստանը երկու մասի, Հնդկաստան, Պակիստան բաժանելուց հետո, իսկ մնացածը այստեղ ստացել են իրենց օգուտները, իրենց
նվերները անգլոսաքսերից։ Եվ այստեղ ուկրաինական պատերազմը ինչի այդքան ձգձգվում նաև, ոչ միայն որ դա հուլիս ամսին արդեն պետք է ստանա շատ մեծ թափ, որը երրորդ համաշխարհային է լինելու, նաև այստեղ տնտեսական և փոխշահավետ կապվածության մեջ են սրանք բոլորը իրարից, մեկը մեկին նաև շատ հարցերում, օրինակ աշխարհի հարցերով մեկը մեկին ընդհանրապես շատ պատերշկաներ են արել, դրա համար եթե այսօր ուկրաինական պատերազմի մասին խոսում ենք, ապա այդտեղ պայքարում է ԱՄՆ, Անգլիան, Լեհաստանը, Պրիբալտիկան և Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Մնացածը կողմից, հատկապես այս երեքի կողմից, դա պարզապես խաղ է, ինչպես նաև մտածեք, Սերժ Նարիմանովը սրանց ամեկին տվել է իր փայաբաժինը, այսօր ասում է, որ օրինակի համար այս մեկը պետք է գա այստեղը, դուք պետք է իջնեք ներքև, դե նրանց համար դա արդեն ցավալի է, տվել ես, նրանք միշտ մտածել են, որ պետք է լինեն այդ դիրքում, բայց անգլոսաքսերի համար, ինչպես Բիբլիայում գրված է նաև, որ արքաները կարող են դառնալ ռանչպար, ռանչպարները կարող են բարձանալ և իջնել, դա Աստծո կամքի կորսն է, և նրանք այդ ամենը կատարում են, դրա համար ուկրաինական պատերազմը ցանկալի չէ ոչ Մակրոնին, ոչ Գերմանիային, ոչ Իտալիային, նրանք պաշտպանում են Պուտինի շահերը, ինչպես նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ պաշտոնյաներ, որոնք արդեն իմանալով հանդերձ, որ արհեստական ինտելեկտն է իրենց հսկում, ապա նրանք որոշ չափով իրենց զսպվածությունն են արտահայտում, ինչպես նաև Արցախյան հարցում մտածելով, որ Ֆրանսիան է մեր կուրատորը, որ մեր Հայաստան, Ադրբեջան, Վրաստան այդ երեք հանրապետությունների վրա, Հայաստանի կուրատորը Ֆրանսիան է, Գերմանիայի կուրատորը Վրաստանի կուրատորը Գերմանիան, Ադրբեջանի կուրատորը Անգլիան, այդպես են բաժանել, և ձեզ թվում է, որ Ֆրանսիան մեզ օգնում է, Ֆրանսիան ընդհանրապես և եվրոպական այս երկրները ավելի շատ նրանք պաշտպանում են Պուտինի շահերը, իսկ Պուտինի շահերը դա Էրդողանի, Ալիևի շահերն է, քան նրանք պաշտպանում են Հայաստանի շահերը ելնելով մարդասիրական և ճշմարտության օրենքներից, դրա համար անգլոսաքսերը նաև սրանց որոշ չափով կպատժեն Պուտինի հետ միասին և կբարձրացնեն այն երկրների դերը, որոնք իրոք հանդիսանում են նրանց համար հենարան։ Այստեղ նաև շատ զգուշ է խաղում այս խաղում Չինաստանը և Հնդկաստանը, Պուտինի հետ համատեղ նաև մեջլիս են մտցրել Էրդողանին, սա նշանակում է, որ ճակատագրական հարվածներ են ստանալու, ես կարդում եմ այդ նյութից, Թուրքիան, Գերմանիան, Իտալիան, Ֆրանսիան, Ռուսաստանի հետ միասին, քանի որ նրանք ի վնաս անգլոսաքսերի պաշտպանում են իրենց և պաշտպանելով իրենց շահերը պաշտպանում են նաև Պուտինի շահերը, հիմա կասեք Պուտինը անգլիական լրտես է, ինչ են դանում, սա արվում է նրա համար, որպեսի սահուն ձևով բոլորը ստանան իրենց պատիժը և հասարակությունը, մարդիկ չհասկանան դա, այլ հասկանան միայն նրանք, ովքեր կատարում են, և խելացի մարդիկ։
Այստեղ հարցը որն է, օրինակի համար, եթե վերցնենք, որ սա Սերժն է, ապա Սերժը ասում է Շարմազանովին և Աշոտյանին, որ պետք է ինչ-որ չապով տակ այս անձնավորությանը, Նիկոլին, որն ինպես մեր մարդն է, և նրանք իրենց ստացածը չեն ցանկանում տալ. Սա է ամբողջ խաղը, և ինչ եմ այս մասին խոսում, սա այս ֆիլմը ցուցադրում, պատճառը նա է, որ վերջում կասեմ, որ ինչ պետք է կատարեն հայերը և ինչպես հասկանան աշխարը, սա է կարևորը. Կարևորը նա չէ, որ այսօր Նիկոլն է կամ այդ չորսն են, խոսենք և վերջում, շատ կարճ խոսենք և վերջում ասեմ նաև այդ մասին. Եթե մենք վերցնում ենք Եվրոպան, լավագույնի մեջ մտնելով այս երեքը, այս չորսը, Իտալիա, Գերմանիա, Ֆրանսիա, Անգլիա, նրա մեջ չէ նաև սկանդինավյան Անգլիայի հարազատ բարեկամները. Սա ինչ է նշանակում? Սա նշանակում է, որ սրանց ժամանակը եկել է արդեն իրենց դիրքերը զիջելու, միևնույն ժամանակ մարդկությունը այստեղ շատ խիտ է այս երկրներում, նաև ոչնչացնելու համար. Եվ սրանք պայքարում են, եթե Պուտինը մնում են, իրենք դաշնակից են և սա իրենց դուր է գալիս, և անգլոսաքսերը հասկանում են, եթե ուկրաինական պատերազմում լինի հակառակը, ապա նաև սրանք կարող են միացյալ ձևով իրենց վրա հարձակվել այս երեքը, Պուտինի հետ միասին, Թուրքիայի հետ միասին, դրա համար պատժում են, և սա մեզ համար լավագույն միջոցն է. Այստեղ անգլոսաքսերը լրացնում են չինացիներին, հիմալայցիների և մի քանի կղզիների պատճառով, և չինացիները զսպված են այստեղ. Հնդկաստանին տալիս է մեծ հնարավորություն նորից Իրանի և Հայաստանի, Հայաստան Վրաստանով բացելու այդ ճանապարհը, որը ավելի արագ կլինի, քան ծովային ճանապարհով, որը փակել էին անգլիացիք Չինգիսխանի ժամանակ, Մետաքսի ճանապարհը. Եվ այստեղ նաև մեր հարցն է, հայերիս հարցն է, որպեսի արդեն այս տարածաշրջանում և Թուրքիային, և եթե պետք է նաև Սիրիա, Լիբանան, Իրաք և Քուրդիստան, և որ ստեղծեն նաև Ադրբեջան և այլն, լրացնելու համար, ինչպես Իսրայելն է այստեղ երկրորդ ուժը տեղադրելով այստեղ նաև, և որ կպոկվեն Սովետական Միությունը Ռուսաստանից, արդեն այս փոքրիկ Չեչնիա և այլն, Դաղաստան և այլն, ապա նրանք նույնպես լինեն Հայաստանի կողմից սկողության և հարվածի տակ, եթե ինչ-որ բանկ ցանկանան կատարել. Դրա համար այսօր դիրքերի փոփոխության համար, ինչպես նաև միայն մաքուր առանց պատերազմի կմնան իրենք, այստեղ նույնպես փոփոխություններ կատարեն, որը մեզ այդքան էլ հետաքրքիր չի, դրա համար թռուցիկ անցնենք այս ամենը. Այժմ այս նյութի նպատակը հիմնականում որն էր? Դա կարևոր չի, թե այս չորս հայերի նկատմամբ ցեղասպանություն տարբեր ճանապարհներով կատարած սրիկաները կհասկանան, թե բևեռը կհասկանա։ Եվ այստեղ շեշտում եմ նաև Սերժ Նարիմանովին և Արմեն Սարգսյանին, Հայաստանի նախագահ Նիկոլի ժամանակ, որ նրանք անգլոսաքսերի հետ ամենաբարձր օղակներից մեկի, Չարլզի հետ, պրինց, ունեցել են
հանդիպում և կարող էին այդ հանդիպումը օգտագործել։ Ճիշտ է, Բևերը հասկանում է, որ արևմուտքն է, բայց Բևերը վերջնականապես նաև պետք է բռնի կամ Ամերիկա, Անգլիա այդ ճանապարհը, կամ շարքից անելով Ֆրանսիա, օրինակի համար Գերմանիա, Իտալիա և մնացածին, քան շեշտի արևմուտքը մտածելով բոլորի համար։ Հայերի համար այսօր կարող են ավելի լավ լինել, եթե շրջադարձ կատարեն անգլոսաքսերի կողմը պրիբալտիկական երկրները, սոց երկրներից Լեհաստանը, Ռումինիան, իսկ մնացածը այդ երկրները, դրանք խաղացողներ են, իսկ մեզ ընդհանրապես պետք է միայն նրանց անգլոսաքսերի օրհնությունը, հայերի գլխին, ուրիշ ոչինչ։ Դրա համար նաև Բևերը լավ կանի իր խաղացանկից հանի Մակրոնին, Ֆրանսիային, Իտալիային, Գերմանիային, միայն Ամերիկա և Անգլիա և իրենց հպատակությունը և այդ շարքերով, որ գնում են, գնան նաև Անգլիայի դեսպանատան, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն և առաջարկեն իրենց հայ ազգի համար կարևոր առաջարկություններ։ Այս չորս ոչխարները լինելով ԿԳԲ-ի լրտեսներ, մինչև վերջ անհարմար էր նույնիսկ նայել այս երկու ծաղրածուները, որոնք իբր տղամարդ են կոչվել և տղամարդ կոչվելու իրավունք ունեն, շկերտով գնում էին Պուտինի շահերը պաշտպանելու համար։ Այսօր մեզ համար լավագույն տարբերակն է, և ինչ է լավագույն տարբերակը, հենց նաև այս պատճառով, և Ամերիկայի, որոնք անգլոսաքսերի այդ 143-ի մեծամասնությունը այստեղ են, նրանք իրենց որոշումները կայացնում։ Ինչն է այստեղ կարևոր, արհեստական ինտելեկտը արդեն նա չի ճանաչում ոչ Էրդողան, ոչ Պուտին, ոչ Մակրոն, նա տեսնում է սրանց մեջ, որ սրանք սրիկաներ են, և սրանք սրիկաներ են, և սրանց երկրներին պետք է պատժ։ Դրա համար Բայդենը արդեն պարզ գիտի, ով ով է և ինչ խաղ է խաղում, քանի որ տրվելով արհեստական ինտելեկտին այն հնարավորությունը, որ նա կարողանա այդ ամբողջը վերլուծի տարբեր ուղություններով, տարբեր ճանապարհներով, ասեմ, որ բացի այն, որ սրանք հանցագործներ են ցեղասպանություն կատարելու համար, այս մյուսները մեզ հետաքրքիր չեն, նաև սրանք են պետական հանցագործներ հանդիսանում։ Ճիշտ է, Մակրոնի կինը անգլոսաքսերին տված իր հպատակությունը մոռանալով, Մակրոնը այսօր նույնպես խաղում է այդ խաղը, այսինքն արհեստական ինտելեկտը Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ 17 կազմակերպություններում և պրեզիդենտի կաբինետում դրված, նրանք տալիս են լրիվ վերլուծություն, որը նույնպես այս ճանապարհով մեր ստացած տվյալների համաձայն Հայաստանը պետք է լինի երկրորդ Իսրայելը Սովետական Միության, այսօրվա Ռուսաստանի, Չեչնիա, Դաղստան, Ինգուշեցիա և այլն, նույնպես Ադրբեջան, Վրաստան, Սիրիա և այլն, նրանց հսկելու Թուրքիա, նրանց հսկելու համար։ Եվ արհեստական ինտելեկտը նույնպես գտել է, որ դա լավագույն տարբերակն է, քանի որ մենք ունենք
տարածության հարցեր դրանցից և կարող ենք նրանց զսպվածության մեջ պահել։ Նաև որքան է հավանական առաջ չթռնենք ասելով, մոտ 5-6 տարվա ընթացքում Հայաստանում նույնպես ըստ նահանգների պետք է տեղադրվեն ատոմային զենքեր, ոչ թե Ամերիկայի ատոմային զենքերը, այլ որոնք պետք է պատկանան Հայաստանին, որը նույնպես ունի Իսրայել։ Հա թե մեզ համար ինչ բարենպաստ պայմաններ է ստեղծել նաև արհեստական ինտելեկտը, որին մասնակից է նաև մեր հարազատը։ Ինչ եմ ցանկանում սրանով ասել։ Պետք է բոլոր խաղերը թողնեն և այսօր կանաչ ճանապարհ տան Հայաստանում այս տղաներին, որոնք կողովեն միայն ԱՄՆ և Անգլիա, ոչ մի Ֆրանսիա, Գերմանիա կամ Եվրոպա, ոչ մի տեղ, միայն այդտեղ։ Ինչի համար եմ սա ասում։ Եթե սա է ղեկավար, անգլոսաքսեր այսինքը, որոնք դրել են այսօր այս մարդուն, որը ինքը խոսի բոլորի անունից, ապա մեր հայերի համար երկրորդական այս լրտեսներին կամ խեղ կատակներին, որոնք բոլորը նույնն են, գնալ ընկերություն հաստատել, թե միանգամից կապ հաստատել գլխավորի հետ։ Դրա համար շեշտեցի, որ այս ոչխարը ունեցել է նույնիսկ ընթրիկ, ինքը Արմեն Սարգսյանը, կաթողիկոսը, Չարզը և Չարզի կինը ունեցել են ընթրիկ, և նա կարող էր, կամ Արմեն Սարգսյանը կարող է միանգամից տալ հայերի համաձայնությունը, որ հայերը համաձայն են ընդունել աշխարհի օրենքները, որը կազմվել է Անգլիայի կողմից, և տալ նաև իրենց հնազանդությունը, ինչպես տվել են բոլոր ձեզ համար հայտնի այս իբր մեծ երկրները։ Այսքան։